իրենց հարևանությամբ, հա, Սամվել Կարապետյանի հարևանությամբ մենք զբոսնում էինք, Հաղթանակի զբոսայգում զբոսնում էինք, ինչ որ մեքենաների բան զգացինք, այդ վերջի մասում էինք զբոսնում, ինչ ա կատարվում, հետո բարձրացանք ու տեսանք, որ այդ ոստիկանական մեքենաներ են լրիվ այսպես կանգնած, հետո եկանք մոտիկացանք, Սամվել Կարապետյանը ինքը դուրս էր եկել, ասեց, ես դուրս եմ եկել, որ դիմավորեմ հյուրերին, ինձ տանեն։ Հա, հենց Սամվել Կարապետյանը ասեց, թող ինձ գա, ինչի են ուշանում, ինչի չեն գալիս ինձ տանեն, ձերբակալեն։ Ինքը այդ ոնց որ թե սպասում էր ու նույնիսկ ծխում էր, ես մտածում էի, որ վերջին ծխախոտը կլինի, բայց ինքը անհամբեր սպասում էր, հարցնում ենք, բա ինչ ա եղել, ինչի համար եւ այլը, լրագրողներն էին հարցնում, դե մենք էլ բնական անհանգիստ ենք, ասենք, իր համար, մեր հայ ազգի հպարտությունն ա։ Ինքը ասեց, ոչ մի բանից տեղյակ չեմ։ Հետո Դուք Սամվել Կարապետյանի հետ եք, թե եղբոր Կարեն Կարապետյանի հետ եք, որ այստեղ ծխում եք, քանի որ նրան մենք տեսանք այստեղ։ Սամվել Կարապետյանը ասեց, ես դուրս եմ եկել հյուրերին դիմավորեմ։ Հետո եղբայրը եկավ, լուրեր էր հայտնում, լուրեր էր տալիս էլի եղբայրը։ Ահագին էլ Իսկ նման այստեղից նշեցին, որ շուրջ 45 հոգու են բերման ենթարկվել։ Դուք տեսել եք այդ գործընթացը տանելու դիմակավորված մարդիկ։ Չէ, ես չեմ տեսել։ Ինքը հայտարարեց, Կարապետյանը հայտարարեց, որ մոտ իմ իմանալով 45 հոգի բերման են ենթարկվել եւ ինչ որ տուժողներ էլ են եղել։ Հայտարարությունները մի կողմ, դրանք մենք արդեն լսել ենք։ Դուք էլ ինչի եք ականատես եղել։ Դե ականատես ենք եղել այստեղ միջադեպեր, ինչ որ ոստիկանության հետ կապված, էլի ինչ որ միջադեպեր, բան, էլի մենք ժողովուրդը հետ քաշվեց եւ այլը եւ այլը, բայց ասենք այն, որ ինքը պատրաստակամ էր գնալու եւ սպասում էր, որ ոչ մի դիմադրություն, ոչ մի բան չկար, այդքանը տեսանք։ Իսկ այս փողոցում այդ ժամանակ երեխաներ կային, ինչ վիճակ է, սովորաբար լինում են այդ ժամերին։ Հա, փողոցում լինում են երեխաներ, հա, բայց այդ ժամին քիչ երեխաներ բան կային էլի փողոցում։ Ամբողջը ոստիկանության այդ մեքենաներն են, բնական է, էլի, խուսափում է, մարդիկ երեխա հո չէին թողել Այսինքն այդ որտեղ մնա։ ժամանակվանից արդեն իսկ փակել էին Հա, փողոց փակել էին արդեն։ Հա, դե ես այդպես էլ մտամոլոր եկած սպասում ենք, ամեն օր մի նոր շոու ենք սպասում, որ մի նոր բան պետք է լինի։ Ուզում եմ ասեմ, դա ժողովրդի համար անակնկալ չի։ Եվ ճիշտ էլ ասում էր էլի Սամվել Կարապետյանը, որ ասում էր, հեսա, այս ասֆալտին թող գան պառկեցնեն։ Այսինքն ասֆալտին պառկեցնելու մեր այն ճանաչված մարդկանց, մեր հարգված մարդկանց ասֆալտին պառկեցնելու քաղաքականություն ա գնում։ Շնորհակալություն։